Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ 3000-ամյա հանությամբ ծորենի հադիկներ Արեմադյան Հայաստանի փյուրակնի շրջանին։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը մտադիր է դեսպանատուն փանալու Ավստրալիո մեջ, մնացականյան Մակրոն, Թուրքիան կարգով Թուրքիան Սուրիո մեջ իրեն համարդեղ բանը, Իրաքի վարչապետը Բաղդադի մեջ պարետային ժամ հայտարարած է։ Իրանը կշարունակի ստորգետնյա հրթիրային քաղաքներ ու կառուցումը, իսլամական հեղափոխության պահպաններ ու կորպուսի հրամանատար։ Իմ գրկնակի Արարատը Հայաստանի մասին մեջել IDC ստեղծագործությունները ամփոփվեր են մեկ գիրքի մեջ։ Կոմիտասի ձեռնընթյան 150-ամյակի առիթով Կոստանդուպոլիսի մեջ համերգ կազմակերպվի։ Արեմադյան Հայաստանի փյուրակնի շրջանի մեջ կատարված հնագիտական բեղումներով գտնվել են 3000 դարվա հնությամբ ծորենի հադիկներ։ Ըստ աղբյուրի, փյուրակնի Սոլհան Քավարի Մուրադքյողին մեջ գտնվող Նորիկ անվամբ հողափլուրին վրա թերանցյալ դարվան է մեկնարկած բեղումները կշարունակվին։ Խարպերտի թանգարանի դնորեն Զիա Քալաջի ղեկավարած բեղումներուն կմասնակցին 158 հոգինոց խումբը, որ կդեր է վանիտակավորության և բյուզանդական ժամանակաշրջաններում պատկանող բազմաթիվ իրեր, որոնց շարքին 3000-ամյա հնություն ունեցող ծորենի հադիկներ։ Ծորենի դեսագովորոշերու նպատակով անոնք պիտի ուղարկվին Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ գտնվող փորձակի դարանը։ Հիշեցնենք, որ երկու տարի դեվացույն բեղումներու ընթացքին հայտնաբերվել է 3600 դարվա վաղեմություն ունեցող վանիտակավորության շրջանի բնակավայրը, ինչպես նաև բյուզանդական դարաշրջանի բազմաթիվ գդածոներ։ Ավստրալիո մեջ դեսպանություն ունենալը Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության քերակայունությունն ու նպատակն է։ Ասկային ժողովի կառավարության անդամներուն հետ հարց ու պատասխանի ժամանակ այսօր մասին խոսեր է Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը։ Երկար ժամանակ է, որ այդ հարցը մեր օրակարգին մեջ է, և մենք ընդարձակ բանակցություններու մեջ ենք, ասավ նախարարը։ Այնուհանդերձ, անոր խոսքով, Հայաստանի Հանրապետության կառավարությունը կշարժվի քերակայություններու դրամատրությամբ, որը որոշված է նախ դեսպանատուներ բանալ Իսրայելի և Եթովպիո մեջ։ Այսօր մասին որոշումները ընդունել են օրեր առաջ Հայաստանի Հանրապետության կառավարության նիստի ընթացքին։ Եվրոխորհրդի 70-ամյակին կապակցությամբ կազմակերպված միջոցառումներում մասնակցելու նպատակով Ստրասբուրգի մեջ գտնվող Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը խոսել է նաև Սուրիո հարցով Թուրքիո կողմը իրականացվող քաղաքականության մասին, նշելով, որ Թուրքիո մեջ իրավապաշտպաններու մարդու իրավունքներու պաշտպաններու և ժողովրդական գաղափարները պաշտպանողներու նկատմամբ բռնաճնշումներ կիրականացվին, խարխլելով իրավական պետության հիմքերը։ Ֆրանսիայի նախագահը անդրադարձել է նաև Սուրիո հարցով Թուրքիո վարած քաղաքականության։ Մակրոնը շեշտել է, որ իրենք թույլ չեն տալու Թուրքիային, որ Սուրիացի փախստականներու խնդիրը շահագրելով և որպես գործիք օգտագործելով ներխուժե Սուրիա։ Ըստ Ֆրանսիայի նախագահին, Թուրքիո վարած այդ քաղաքականությունը անընդունելի է։ Բաղդադի մեջ 5-7 օր դեղի ժամանակով ժամը 5-ին բարեդային ժամ հայտարարված է Իրաքի մայրաքաղաք Ներս, երկրորդ օրը լալով չթաթրող հուզումներուն և անգարկություններուն պատճառով։ Այսօր մասին կդեղեկացնեն Reuters գործակալությունը, հղում կատարելով երկրի վարչապետ Ադել Աբդել Մահդիի հայտարարութենեն։ Ինչպես նշված է հայտարարության մեջ, քաղաքացիական անցերու և փոխադրամիջոցներու ներկայությունը Բաղդադի փողոցներուն վրա լիովին գարկիլվի նշանակված ժամեն ընդհուպ մինչև հետագա գարկատրություններ, կդեղեկացնե դասը։ Իսլամական հեղափոխության պահպաններու կորպուսի բարձրաստիճան հրամանատարը հայտարարել է, որ ստորգետնյա հրթիրային քաղաքներու հորադումը վերջին 35 տարվա ընթացքին չէ թատրած, կհայտնե Մեհրը։ Այդ քաղաքներու գառուցման գաղափարը ձագել է 1984 թվականին, այսինքն մեր հրթիրային ծրագիրներու մեկնարկին հետ։ Փաստացի առաջին թունելը կառուցվեցավ այն ժամանակ, երբ առաջին հրթիրը ներմուծվեցավ երկիր, հայտարարել է Իսլամական հեղափոխության պահպաններու կորպուսի օդատիեզերական ուժերու հրամանատար բրիգադային զորավար Ամիր Ալի Հաջի Զաթեն։ Հայ ժողովրդի մեծ բարեկամ Լիտվանիա ժողովրդական փանաստեղծ Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ Էդուարդա Մեջելայդիսի ստեղծագործությունները Հայաստանի մասին ամփոփել են Իմ գրկնակի Արարատը քիրքին մեջ։ Իմ գրկնակի Արարատը քիրքը գազմող քրող թարգմանիչ Ֆելիքս Փախչինյանի խոսքով քիրքը հրադարակվել է Էդուարդա Մեջելայդիսի ծննդյան 100-ամյակին առիթով։ Ֆելիքս Փախչինյանի խոսքով Լիտվանացի քրողը մեծ փանաստեղծը լալեզատ նաև մեծ փիլիսոփա էր։ Անոր քնահատման պրուս մեծ քրող Վալերի Բրյուսովեն ետք Մեջալեյդիսի երկրորդն է, որ գրծեր է այսպես խորությամբ անդրադառնալ հայ մշակույթին։ Ան սիրահարված էր Հայաստանին, անյուրահատուկ ձևով անդրադարձած է մեր երկրին իր ստեղծագործություններու մեջ։ Երբ եկած էր Հայաստան, անոր նվիրած էին Նարեկացի հադորը, հետագային իր դպավորությունները արդահայտերել ակնարկով, ասավ Ֆելիքս Փախչինյանը։ Այսօր հոկտեմբերի 3-ին Էդուարդայի ծննդյան օրը Արնո Բաբաջանյան համերգասրահին մեջ տեղի կունենա երեկո նվիրված մեծանուն քրողի 100-ամյակին, կգայանա նաև Իմ գրկնակի Արարատը քիրքի շնորհանդեսը։
Մեծանուն հայ երկհան ու երաժշտակետ Կոմիդասի ծննդյան 150-րդ տարեդարձին առիթով Ստամբուլի մեջ համերգ կկատարվի։ Հնչում է առավոտ լուսոն, խորակիրով համերգին պիտի մասնակցին շարք մը անդվանի արվեստագետներ ու երաժշտական խումբեր։ Համերգի ընթացքին Կոմիդասի ստեղծագործությունները պիտի կատարեն Այնուր Թողանը, Էրդան Թեքինը, Քևորգ Թավթյանը, Լևոն Էրոյանը, Լուսավորիչ Մանգական երգչախումբն ու Սևանա Չաքերյանը։ Պերուին Չակարը, Հայաստանեն հրավիրված Քողթ երաժշտական խումբը, Ամերիկա Միացյալ Նահանգներեն հրավիրված Արա Թինգչյանի և Զուլալ Երյագը, թրքական Անադոլու Քյուլթուր ու Քալան մյուզիկ մշակութային կենտրոններու և Մաքսիմ Քորգի անվան թատրոնի համագործակցությամբ կազմակերպված համերգը տեղի պիտի ունենա հոկտեմբերի 7-ին, ժամը 20:30-ին Ջեմալ Ռեշիդ Ռեյ համերգասրահի ներս։ Համերգը նաև ուղիղ կետերով պիտի հեռարձակվի Քալան մյուզիկի YouTube էջին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ձեզի կներկայացնենք անպիտագիտ Չուր է գալիս ստեղծագործությունը։ Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության 60-ական գայքեջն։ Մնացեք խաղաղությամբ։